Լորու մարզ կենտրոն Վանաձորում քվյարկողների ճնշող մեծամասնությունը ոչ է ասել սահմանադրության փոփոխություններին։ Եվ այսպես այս ժամի գլխավոր նորությունն է, հետաքրքրաշարժ է նաև, որ Լոռու մարզպետարանում շարունակում են հերթեր գոյանալ, որտեղ տեղակայված են ընտրատարածքային ընտրական 3 հանձնաժողովները, որոնցից մեկում աշխատում է Դիանա Մարտիրոսյանը, եւ ինչպես ես լսում եմ, նա փորձում է այնպիսի հարմար տեղում տեղավորվել, որտեղից հնարավոր կլինի մեզ հետ հեռախոսազրույց ունենալ։ Դիանա, հաջողվեց քեզ համապատասխան տեղ զբաղեցնել։ Սակայն փորձում եմ, որովհետև մարդիկ շատ-շատ են ու անցնելն ավելի դժվար է, քան տվյալները հայթայթելը։ Ասեմ, որ նախ կփորձեմ ամփոփիչ մինչև այս ժամը նախնական տվյալները ասել, ընդհանուր պատկերը ներկայացնել։ Ուրեմն 5469 մարդ կարծում է, որ Հայաստանի Հանրապետության մայր օրենքը փոփոխության անհրաժեշտություն ունի, 3176 քաղաքացի համարում է, որ այդ անհրաժեշտությունը չկա, և 455 զայն անվավեր է ճանաչվել։ Ասա, մինչ այս տվյալներն են, մինչ այս ժամի տվյալներն են։ Եվ այն ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի, որտեղ գտնվում ես դու, ահա։ Այո։ Իսկ հիմա ներկայացնեմ թվային պատկերը, ըստ արդեն նախնական տվյալների տեղամասերից են։ Թիվ 31-38 տեղամասը գտնվում է Ալավերդի համայնքում, մասնակցելու իրավունք է ունեցել 627 մարդ, սակայն այդ իրավունքից օգտվել է 275 մարդ։ 164 ընտրող քվեարկել է ԱՅՈ-ի օգտին, 95 մարդ իր ձայնը տվել է ոչին, և 16 անվավեր ձայնի առկայություն ունենք։ Ալավերդի քաղաքում Սանային Սարար թաղամասի թիվ 31-43 տեղամասում պատկերը հետևյալն է. 1578 ընտրողից քվեարկել է 5596 մարդ, որոնցից 258-ը ասել է ԱՅՈ, 311-ը ոչ և 27 ձայն անվավեր է ճանաչվել։ Նույն թաղամասի 31-41 տեղամասում ունենք հակառակ պատկերը. 311 քաղաքացի ասել է այո, փոփոխությանը 240 մարդ ոչ և 25 անվավեր քվեարկել է ճանաչվել։ Այժմ ասեմ, Գելիզե համայնքում ընտրողների թիվը եղել է 163, սակայն մասնակցել է 88 քաղաքացի, 69-ը ասելով այո, 16-ը ոչ և 3-ը անվավեր քվեարկել։ Մարգավովի համայնքի 31-12 տեղամասում 1330 ընտրող ունենք, մայր օրենքի փոփոխությանը հանրակրային մասնակցել է 599 մարդ, որոնցից 367-ը կողմ են քվեարկել, 176-ը դեմ և 56 ձայն անվավեր է ճանաչվել։ Նույն Մարգավովի համայնքի 31-13 տեղամասում ընտրողների թիվը 1477 են, սակայն մասնակցողների 36%-ն է միայն, մասնակցողները 36% են կազմել։ Ընտրություններին մասնակցողների 47.5%-ը ասել է այո, փոփոխությանը 45%-ը համարում է, որ անհրաժեշտություն չկա փոփոխության, և 7%-ը անվավեր է ճանաչվել։ Ժամլուխ համայնքում ունենք 688 մարդ, ով կարող էր ընտրել, բայց ընտրել են 363 ընտրող հաստատի, որոնցից 183 ձայն բաժին է ընկնում այոյին, 156 ձայն ոչին և 24 անվավեր քվեաթերթիկ ունենք։ Սարգիս, այսքանն է այս ժամի համար, փորձում եմ հայթայթել այլ տվյալներ։ Շատ բարի, Դիանա, ես հարց ունեմ, ինչպես երևի դու լսում էիր, Վանաձորում գերակշռում է ոչը և ճնշող մեծամասնությունը ասել է ոչ նոր սահմանադրությանը, առաջարկող սահմանադրությանը, և Ալավերդու տվյալները, երբ ներկայացնում էիր որպես խոշոր քաղաք հետաքրքիր, այդտեղ կարծես թե կրկին ոչի միտումը կարի, ինչ եզրակացություն կարելի է անել։ Չէի ասի ոչի միտումը կա, որովհետև ես այս պահին ներկայացեցի Ալավերդու 2 տեղամաս հակառակ պատկերներ, այսինքն հավասար պայմաններում են և այոն, և ոչը, սակայն կարող եմ ասել, որ հետաքրքիր է ու հատկանշական, որ տարբեր տարածաշրջաններում, օրինակ Թումանյանի տարածաշրջանում այոն գերակշռում է, իսկ Վանաձոր կարծես երևի ոչը, չգիտեմ ինչի հետ է կապված, սակայն թվերը շատ ոստումնալից են, որովհետև ժամ առ ժամ, վայրկյան առ վայրկյան փոխվում են, ու ոչ ոք չի կարող կանխազգուշ Եվ այո, ամենացավալին այն է, որ իսկապես դժվար է կանխատեսել, մնում է հետևել իրադարձությունների զարգացմանը ձեր շնորհիվ։ Շնորհակալություն, Դիաննա, հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, Լոռու մարզպետարանում տեղակայված ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներից մեկից հաղորդում էր Դիաննա Մարտիրոսյանը։ Եվ քանի որ այժմ ամենահետաքրքիրը թերևս Վանաձորի տվյալներն են, Վաչե Մատինյանը պատրաստվում է ուղիղ միացման Լոռու մարզպետարանի մեկ այլ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովից, մինչ պատրաստ կլինի Վաչե Մատինյանը, առաջարկում եմ դիտել տեսանյութ։
Լոռու մարզպետարանում իրավիճակը լարված է, այստեղ են ժամանում քվեարկության տեղամասերի ներկայացուցիչները, իրենց հետ բերելով բոլոր տեղեկությունները հանրաքվեի հետ կապված։ Այստեղ տեղակայված է 3 ընտրատարածքային ընտրական հանձնաժողով, որոնք վերահսկում են 100-ից ավելի ընտրատեղամասերի աշխատանքը։ Այստեղից են կես ժամը 1 հաճախականությամբ ներկայացվում տվյալները, Լոռու մարզպետարանում աշխատում են Դիանա Մարտիրոսյանը, Վաչե Մատինյանը և Անի Հարությունյանը։ Քվեարկության տեղամասերից շատերում արդեն հաջողվել է ամփոփել հանրաքվեի արդյունքները, դրանք մոլորակը ներկայացնում է ամենաառաջինը։ Հետևեք մեզ։ Մոլորակը շարունակում է աշխատանքը ուղիղ եթերում, այժմ կապ ենք հաստատել Լոռու մարզպետարան ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներից մեկում աշխատում է Անի Հարությունյանը, նախ կխոսենք նրա հետ, հետո կապ կհաստատենք նաև Վաչե Մատինյանը, ով ներկայացնում է հիմնականում Վանաձորից տվյալներ։ Եվ այսպես, Անի, դու եթերում ես, ինչ կարող ես հաղորդել, արդյոք հաջողվեց հարթել այն խնդիրները, որոնք խոչընդոտում էին քեզ տեղեկատվություն ստանալու։ Փորձեցի հարթել խնդիրները, այս պահին փորձեմ ներկայացնել 29 հանրաքվեի ընտրատեղամասի թվային հստակ տվյալներ, 29-ը կոտորակ 1 ընտրատեղամասից հարյուրից մեկ ոչ։ Հստակ, բայց նախնական, Անի, նշենք պարտադիր։ Հստակ, բայց նախնական, այո, հստակ, բայց նախնական, 29-ը կոտորակ 1 ընտրատեղամասից 191 ոչ, 62 այո, 29-ը կոտորակ 4 ընտրատեղամասից 337 ոչ, 122 այո, 29-ը կոտորակ 6 ընտրատեղամասից 162 այո, 346 ոչ, 29-ը կոտորակ 15 ընտրատեղամասից 375 ոչ և 147 այո։ Ասեմ, որ թվարկված բոլոր ընտրատեղամասերը գտնվում են մարզ կենտրոնում, նախնական տվյալներով 34,326 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից 10,805 այո, 5,795 ոչ, իսկ 577 քվեատերսիկ ճանաչվել է անվավեր։ Ահա այսպիսին է պատկերը այս ժամին, այսքանը սարքիս։ Շնորհակալություն, Անի, մաղթում ենք աշխատանքային հաջող ընթացք և շարունակում ենք թողարկում, հարգելի հեռուստադիտողներ, Վաչե Մատինյանի հետ կապ կհաստատենք ժոպեններ անց, այժմ տեսանք այն մասին, թե ինչպես է անցել ընտրությունը Ստեփանավանի և Տաշիրի տարածաշրջաններում, իդեպ ես նախորդ թողարկման ընթացքում տեղեկացրի, որ Ստեփանավանում և Տաշիրում, ինչպես նաև Ստեփանավանի և Տաշիրի տարածաշրջաններից ստացված տվյալների համաձայն 70%-ից ավելի ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիները ասել են այո փոփոխություններին, իսկ ահա 25%-ից ավելին ոչ են քվեարկել։ Եվ այժմ տեսանյութը, որից հետո կվերադառնանք Լոռու մարզկենտրոնին։ Մոլորակ լրատվականի նկարահանող խմբերից մեկը վաղ առավոտից աշխատում էր մարզկենտրոնում ու Լոռու մարզի հյուսիսարևմտյան տարածաշրջանում։ Նկարահանումները սկսվեցին Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում տեղակայված 30.37 ընտրական տեղամասում։ Քվեարկությունն այստեղ, ինչպես մեր այցելած մյուս տեղամասերում, սկսվել էր ճիշտ ժամանակին։ Հանձնաժողովի կազմը, ինչպես նաև դիտորդական առաքելություն իրականացնող անձիկ, իրազեկ էին քվեարկության կարգին։ Հաշվի առնելով, որ կապրենք ավելի բարեկեցիկ կյանքով և այս բարեփոխումը միգուցե և ինչ-որ դրական շարժ նկատենք դրանից ելնելով։ Նկարահանող խմբի հաջորդ կանգառը Վանաձորի 29-ը կոտորակ 8 ընտրատեղամասում էր, այն է 17-րդ դպրոցի շենքում։ Նկարահանման պահին իր քաղաքացիական պարտքը կատարել էր 45 մարդ։ Առաջին անգամ քվեարկողներն ի դեպ այս տեղամասում հանդիպում էին անակնկալի շնորհավորանքի ու ծաղկե փնջի տեսքով, և դիտորդները և քաղաքացիները հանրաքվեի գործընթացից գոհ էին։ Ոչ մի խնդիր չկա, ամեն ինչ կարգին է։ Կեսօրին արդեն Տաշիրի 32.5, այնուհետև 32.2 ընտրատեղամասերում էինք։ Այստեղ ըստ ամենայնի որոշ դժվարություններ էին առաջացել կապված ծրարը քվեատուկ գցելուց առաջ կնքելու հետ, որոշ դժվարություններ էլ առաջացել էին անձնագրերի համապատասխանության հետ, որը հանձնաժողովի անդամների և դիտորդների ուշադրությունից չվրիպեց և ձեռնարկած քայլերի արդյունքում արագ վերացվեց։ Խոչընդոտներ, ոչ մի խոչընդոտ, ես ինքս ընտրել։ Ոչ մի դեպք, ոչ մի առանձնապես դեպքեր չեն գրանցվել, ամեն ինչ նորմալ է։ Պետք է ծրարը կնքեն, նոր գցեն, զգուշացնում ենք 1-1, բայց ընդհանուր 80-ից 90% տեղեկացված են, շատ քիչ որ չգիտեն։ Իսկ արդեն 32.1 և 32.3 ընտրատեղամասերում և քվեարկության մասնակիցների թիվ ներմեց և քաղաքացիների ակնկալիքները։ Հանրաքվեի ընթացքից գոհ էին ոչ միայն վերջիններս, այլ նաև ընդդիմադիր դաշտի վստահված անձիկ։
Բնական հունովը, հունովը գնում գործընթացը։ Թերություններ չկան, բան չկան։ Շատ լավ, ամեն ինչ շատ լավ կլինի։ Տեղափոխվենք Ստեփանավանի տարածաշրջան։ Ժամը 4-ից 6-ը այստեղ ընտրատեղամասերում քաղաքացիների մասնակցությունը փոքրինչ պասիվ էր։ Ի տարբերություն նախորդ տեղամասերի, այստեղ վստահված անձինք քիչ էին, փոխարենը դիտորդներն էին շատ։ Նախորդ տարիների ընտրությունների հետ համեմատած համարյա փոփոխություն չկա։ Նշված ոչ մի տեղամասում նկարահանումների ընթացքում անվավեր քվյաթերթիկների մասին տեղեկություններ չեն եղել։ Ձեր քվյարկողներին օգնողները գրանցվել են համապատասխան մատյաններում, իսկ արկաթերությունները վերացվել են տեղում։ Վերջում նշենք նաև, որ Լոռու մարզի հյուսիսարևմտյան տարածաշրջանի ընտրատարածքների մեր նկարահանող խմբի այցելած տեղամասերը ընտրվել են պատահականության սկզբունքով, օբյեկտիվությունը պահպանելու նպատակով։ Հերմինե Յավերյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։ Մոլորակը շարունակում է իր աշխատանքը Ֆորտունա մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում, այժմ ամենասպասված ուղիղ հեռախոսակապը Վաչե Մատենյանի հետ, Վաչե Մատենյանը գտնվում է Լոռու մարզպետարանում, որտեղ տեղակայված է 31, չէ, Վաչե, եթե ճիշտ եմ հիշում, ընտրատարածքային։ Չէ, Սարգիս, թիվ 30 հանրաքվեի ընտրատարածքային։ 30, այո, հանրաքվեի ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը եւ Վաչե, արդյոք վանաձորցիները շարունակում են ոչ հասել քոտվյալներով։ Սարգիս, նշեմ, որ արդեն բոլոր 37 ընտրատեղամասերի արդյունքներն ամփոփվում են, կարող եմ ներկայացնել նրանցից վերջի 3-ը։ 30 կոտրակ-զրոյին ընտրատեղամասի 1692 ընտրողներից 661-ը են մասնակցել, որից 178-ը քվյարկել են այո, իսկ 458-ը ոչ, 33 քվյաթերթիկ ճանաչվել է անվավեր։ 30 կոտրակ 10 ընտրատեղամասի 1923 քվյարկության իրավունք ունեցողներից 606-ն են մասնակցել, որից 154-ը քվյարկել է այո, և 409-ը քվյարկել է ոչ, 37 քվյաթերթիկ ճանաչվել է անվավեր, և 30 կոտորակ 19 ընտրատեղամասի 1130 քվյարկության իրավունք ունեցող քաղաքացիներից 569-ն են մասնակցել, այո քվյարկել է 284-ը, ոչ քվյարկել է 283-ը, անվավեր ճանաչվել է 2 քվյաթերթիկ, իսկ հիմա ճշտվում է ընդհանուր 30 ընտրատարածքային հանձնաժողովում 37 ընտրատեղամասերի արդյունքները, որը կներկայացնեմ քիչ անց։ Շատ բարի շնորհակալություն, բարեկամներ, հիշեցնեմ, Լոռու մարզպետարանում տեղակայված ընտրատարածքային ընտրական հանձնաժողովից հաղորդում էր Վաչե Մատենյանը, մեր հաջորդ թողարկումը ռոպեներ անց է, ինչպես գիտեք, մոլորակ լրատվականը աշխատում է կես ժամը մեկ հաճախականությամբ և ներկայացնում ենք ամենավերջին տեղեկությունները հանրաքվեի արդյունքների ամփոփման հետ կապված։ Այս պահին այսքանը, մեր հաջորդ հանդիպումը չի ուշանա, մնացեք մեզ հետ։